Երիտասարդ ստեղծագործողներին եւ արվեստի տեսաբաններին ստեղծարար գործունեության նոր հարթակ եւ հնարավորությունն ընձեռելու իր նախաձեռնության շրջանակում մշակույթների երկխոսություն կազմակերպությունը Էպիգրաֆ գրախանութի հետ համատեղ ներկայացնում են հայ գեղարվեստական լուսանկարչության մեծ վարպետ Գագիկ Հարությունյանի ներհայող օբյեկտիվ հետահայաց ցուցադրությունը։ Էպիգրաֆի կամերային տարածքում ձևավորված գողտրիկ ցուցադրությունը ներկայացնում է լուսանկարչի երկու տասնյակից ավելի եզակի լուսանկարներ, նրա տարբեր տարիների, այդ թվում նաև գյուղական էսքիզներ քաղաք 5 քաղաք շարքերից։ Վարդայի հետ խորհրդակցելով եւ քննարկելով որոշեցինք, որ կընդգրկենք հանրության կողմից սիրելի բոլոր շարքերից աշխատանքներ եւ նաեւ ընդգրկել ենք իհարկե Արցախյան շարքից աշխատանքներ, որոնք այսօր ավելի քան ակտուալ են։ Մեզանում իհարկե շատերի մոտ առաջացնում են թախից, կսկից, բայց ամեն դեպքում, ինչպես Գագիկներ ասում, 20 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ հաստորեն իմ այս աշխատանքները արդեն դարձան պատմություն։ Ներհայող օբյեկտիվի ցուցադրական հայեցակարգն ընդգրկում է Գագիկ Հարությունյանի ուշխորհրդային Հայաստանի եւ անկախության շրջանում հանրապետության կայացման անկյունաքարային շրջափուլերը, որոնք Հարությունյանի օբյեկտիվը վերածել է գեղարվեստական տարեգրության։ Բացի Գագիկ Հարությունյանի արվեստին վերստին առնչվելու հնարավորությունից, ցուցադրությունը նպատակ ունի աջակցել հայտնի լուսանկարչի ահռելի արխիվի պահպանությանը, մշակմանն ու հանրայնացմանը։ Վարպետի մահից հետո մնացած 5000-ից ավելի սևապատկեր ները ոչ միայն մանրակրկիտ ուսումնասիրության, այլև թվայնացման կարիք ունեն։ Այդ 5000-ի մեջ ընդգրկված են նաև մեր պատմության, արդի պատմության շատ մեծ շերտեր, դա եւ առաջի խորհրդարանի ձևավորումն է եւ առաջին պատգամավորների ելույթներն են եւ առաջին նախագահի ելույթներն են եւ այդ ամբողջ գործընթացի վավերացումն է առաջի Արցախյան պատերազմի բազմակողմանի ներկայացնող սևապատկերներն են։ Անգամ այս փոքրացավալ ցուցադրության մեջ ընդգծվում է հեղինակի ակնթարթի խորքը ներթափանցելու մշտական ձգտումը, նաև իր ինքնության հավերժական փնտրտուքն ու մշտընջենական հարցերը։ Գագիկ Հարությունյանը իր կյանքի ընթացքում շատ հաճախ էր կրկնում, որ յուրաքանչյուրը պետք է պատասխանի 3 հարցի, որտեղից է գալիս, ով է նա և ուր է գնում։ Եվ կարծում եմ, որ այս աշխատանքները այսօր առավելապես ապացուցում են այդ հարցերի ճշմարտությունը յուրաքանչյուրի անձնապես բացահայտման համար, և հնարավորություն են ընձեռում հանդիսատեսին հայացք ուղղել դեպի ներս։ Ինչպես Գագիկ Հարությունյանի ամբողջ ճառանգությունը, այնպես էլ նոր ցուցադրությունը բացահայտում են այն խորքային կապը, որն ուներ իր ժամանակի եւ հայրենիքի հետ, եւ այսօր արդեն Հայաստանի գեղարվեստական լուսանկարչությունը հնարավոր չէ պատկերացնել առանց նրա ստեղծագործական ժառանգության։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։